Բարև ձեզ։ Դատական համակարգում սխալները բացառված չեն։ Այդ պատճառով այս համակարգում միշտ կա բողոքարկելու վերաքննության հնարավորություն։ Բայց երբ կոռուպցիա կա, այդ հնարավորությունները սահմանափակվում են, իսկ բողոքարկման մեխանիզմները դառնում են անարդյունավետ։ 300 րոպե կոռուպցիայի մասին հեռուստանախագծում այսօր դիտարկում ենք դատական մարմիններում կոռուպցիոն դրսևորումները եւ դրանց կանխարգելման ձևերը։ Մեր երկրի համակարգ, եթե շատ լավ աշխատեր, միջազգային դատարան գնալու խնդիր չէր։ Հիմա այս դեպքում, եթե դա ապացույց է, հա, ու դատանը դա հաշվի չառնի, այդ անձին արդարացնի, այդտեղ ակնհայտ անարդար։ Վկաներ ունենք, դժողներ ունենք, որոնց որ հուակի մի քանի տասնյակի են հասնում, որոնց որ քննությունը ֆիզիկապես անհնար է կարճ ժամանակում իրականացնել։ Քրեայական մեխանիզմները, օրինակ, միայն պատիժն առաջարկում, միևնույն է, չեն նվազեցնում կոռուպցիոն դեպքերը։ Դատավորների ակնհայտ անարդար գործողությունները կարող են լինել կաշառակերության, քաղաքական ճնշումների կամ կոռուպցիոն այլ պատճառներով։ Այս դեպքում խախտվում են մարդու իրավունքները, դատական էթիկան, իսկ հաճախ դատավորի սխալների համար վճարում է ամբողջ հասարակությունը։ Պատմում են Արմավիրի մեր գործընկերները։ Դատախազության տվյալով 2022 թվականին կոռուպցիոն հանցագործություններ կատարելու համար դատի է տրվել դատավորի 1 օգնական։ Ըստ քրեական գործի, դատավորի օգնական օժանդակել է դատավորին ակնհայտ անարդար դատական ակտ կայացնելու գործում։ Դատավորի օգնականը կալանավորվել է, կալանքի որոշում կայացվել է նաև դատավորի նկատմամբ, սակայն նա անհամաչափ է համարում կալանքը և պատրաստվում է դիմել մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Մյուս կողմից էլ տարբեր դատավորների գործունեության պատճառով Միեդում Հայաստանի դեմ տասնյակ գործեր են քննվում։ 2007 թվականից մինչև 2020 թվականը եվրոպական դատարանը 100 որոշում է կայացրել։ Մեր երկրի համակարգ, եթե շատ լավ աշխատեր, միջազգային դատարան գնալու խնդիր չէր լինի։ Պատմության ընթացքում բոլոր հեղափոխությունները եղել են ուղղված մարդու իրավունքների եւ արդարադատությանը։ Շատ կարեւոր է, որպեսզի այսօրվա իշխանությունները մեծ գործ կատարեն իրավական այդ դասիրակության հիմքերը բարձրացնելու համար։ Լևոն Բարսեղյանի կարծիքով Հայաստանում դատավորը նյութական պատասխանատվություն չի կրում միայն վճիռների կատարման նկատմամբ, ուստի ապօրինի վճիռները կավելանան եւ Հայաստանը կշարունակի տուժած քաղաքացիների վնասները վերականգնել Հայաստանի քաղաքացու գրպանից։ Կոռուպցիոն խորքային ռիսկ է, օրինակ, հանրային շահի գերակայության անվանտակ մարդկանց սեփականություն ըստ էության նրանցից խլելը։ Սխեման գործել է եւ կարծում եմ, որ մինչեւ հիմա գործում է հետեւյալ կերպ։ Կառուցապատողը, ներդրողը, օլիգարխը երբեմն հանցավոր համաձայնության է գալիս պետական կոնկրետ պաշտոնյայի կամ պաշտոնյաների հետ, որ ինքը կառուցապատման ենթակա տարածքի սեփականատերերին փոխհատուցում է ակնհայտորեն նվազ գումար, քան թե այդ տարածքի կամ շինության շուկայական կինն է, այն հաշվով, որ մարդը ի վերջո դժգոհ մնալով դիմելու է դատարան, անցնելու է վերաքննիչ վճռաբեկ ատյաններով, հետո գնալու է մարդու իրավունքների եվրոպական դատարան, Ստրասբուրգում շահելու է գործը Հայաստանի Հանրապետության դեմ, և նրա փոխհատուցումը գույքային պարոյական դատական ծախսերի տրամադրվելու է Հայաստանի Հանրապետության բյուջեի հաշվին։ Եվրոպական դատարանը փաստացի տալիս է արդարադատության որակի գնահատականը, սակայն Միեդի որոշումներից դատավորի վարկանիշը գործնականում չի տուժում։ Նույնիսկ բարևարքության եզրակացության մեջ փաստը չի արձանագրվում, ասում է Բարսեղյանը և ավելացնում, որ այստեղ մեծ անելիք ունի բարձրագույն դատական խորհուրդը։ Վեթինգը կամ քննազտումը պիտի տեղի ունենար արդարադատության և իրավապահ համակարգերի բոլոր մակարդակներում՝ ոստիկանություն, քննչական, դատախազություն և դատարաններ, և պիտի բոլոր այդ համակարգերի ծառայողները անցնեին առնվազն 4 մաղերով կամ քննություններով։ Մեկը գիտելիքների քննությունն է, երկրորդը գույքերի և եկամուտների քննությունն է, ըստիս առնվազն 20 տարվա խորությամբ։ Հաջորդը կապերի և շահերի քննությունն է, ինչպիսի կապեր ունեն, ունեցել են, շահեր են ունեցել, ունեն և այլն։
Եվ իհարկե նրանց մասնագիտական անցյալի քննությունը բողոքների հիման վրա։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդարադատություն իրականացնող պաշտոնյաների բարևարքության 800 եզրակացություն է կազմել, որոշ դեպքերում այդ եզրակացություններն անտեսվել են։ Նույն ԲԴԽ-ն դատախազությունը բացասականներից 2-3 նշանակում է իրականացնում, ինչը էլի 6% է, որովհետև բացասական եզրակացության բանցից նշանակում են պաշտոնի, բայց նաև լավ տոկոս է այն առումով, որ եւս 40-50 հոգի չեն նշանակվում պաշտոնին, որը այլ պայմաններում բարևարկություն չանցնելու պարագայում գուցե անցնի։ Քաղհասարակությունը ակտիվորեն խոսում է արդարադատության ոլորտի կոռուպցիոն խնդիրներից, արդարադատության համակարգի կոռումպացված լինելը կարող է խարխլել պետության հիմքերը։ Ամենավտանգավորը մարդկանց անվստահությունն է սեփական երկրի արդարադատության նկատմամբ, բայց յուրաքանչյուր քաղաքացի անձամբ պետք է պատրաստ լինի իր իրավունքները պաշտպանել, համոզված է Սուսաննա Մատինյանը։ Եթե դատական մարմիններին կա անվստահություն, ապա որտեղ է մնում արդարությունը եւ այլ ժողովուրդն ու պետք է հա վստահի։ Այս դեպքում ժողովրդի անվստահությունն է առաջանում եւ կարող է հիասթափություն լինել եւ արտագաղթը ավելի մեծանալ, նոր ներդրումների մասով կարող է հա բացասական ֆոնի վրա դրսեւորվել, այսինքն երկրների միջև փոխհարաբերությունները անձանց ներդրումների հետ կապված բիզնես տեսանկյունից կարող է նաեւ բացասական երևույթ ստեղծել։ Պետրոսյանն ավելի լավատես է, նա պնդում է, որ իդեալական արդարադատություն ոչ մի երկրում գոյություն չունի, ամեն ինչ համեմատության մեջ է, բայց երբ արդարադատության որակը ազդում է երկրի վարկանիշի վրա, ոլորտում արագ ու արդյունավետ բարեփոխումները դառնում են կենսական նշանակության։ Հրական օրենսգիրքը պատասխանատվություն է նախատեսում ակնհայտ անարդար դատավճիռ, վճիռ կամ դատական այլ ակտ կայացնելու համար։ Դատավճիռը կայացվում է քրեական գործերով, վճիռը քաղաքացիական գործերով, իսկ դատական այլ ակտի օրինակ է հափանման միջոցի ընտրության կամ վերացման մասին որոշումը։ Դատավճիռը, վճիռը կամ դատական այլ ակտը կհամարվի ակնհայտ անարդար, եթե կայացվել է քրեական կամ քրեական դատավարության օրենսդրության նորմերի կոպիտ խախտմամբ։ Օրինակ, անմեղ անձի նկատմամբ կայացվել է մեղադրական դատավճիռ, կամ հանցանք կատարած անձը արդարացվել է, կամ անձի նկատմամբ նշանակվել է ակնհայտ խիստ կամ ակնհայտ մեղ պատիժ։ Հաճախ հարց է ծագում, արդյոք մարդերավունքների եվրոպական դատարան բողոքարկված և բավարարված Հայաստանի Հանրապետության բարձրագույն դատական այցանների կողմից կայացված որոշումները կարելի է միանշանակ համարել ակնհայտ անարդար։ Չենք բացառում այդ ակնհայտ անարդարությունը, ուղղակի ասում եք միանշանակ չի, որովհետև օրինակ հնարավոր է գործի այդ դատական ակտի կայացումից հետո, երբ որ բողոքարկում են մարդերամքն եվրոպական դատարը, ի հայտ է գալիս մի ապացույց, որը գործը ըստ էության գլխի վեր փոխվում է, այս ու ազդում է հետագա լուծման վրա։ Օրինակ կա վկայություններ, հա, օրինակ վկան, ականատես վկանը ասում է, ես տեսել եմ այս հասակի իր մեքենայի համարանիշներով, ինչ որ մեկը զենքով մտավ, ես ին պատուհանից տեսել եմ, հա, դուրս եկավ ու մի ժամ հետո իմացանք այդ մարդը մահացել է։ Հիմա այս դեպքում, եթե դա ապացույց է, հա, ու դատանը դա հաշվի չառնի, այդ անձին արդարացնի, այդտեղ ակնհայտ անարդար։ Ինչ վերաբերում է անձին քրեական պատասխանատվությունից ապօրինի ազատելուն, ապա այն դրսևորվում է քրեական գործի հարուցումը մերժելով կամ քրեական գործը կարճելու մասին որոշում կայացնելով, եթե կան բավարար հիմքեր անձին քրեական պատասխանության ենթարկելու համար։ Հնարավոր են իրավիճակներ, երբ անձը, հանցանք կատարած անձը ազատվի քրեական պատասխանատվությունից եւ դա չդիտվի ապօրինի։ Օրինակ, երբ լրացել են անձին քրեական պատասխանության ենթարկելու ժամկետները կամ անձը քրեական պատասխանությունից ազատվել է գործուն զղջալու հիմքով։ Քրեորեն պատժելի է նաև ակնհայտ անմեղ անձին քրեական պատասխանատվության ենթարկելը, եթե չկան դրա համար բավարար և անհրաժեշտ իրավական և փաստական հիմքերը։ Օրինակ, չի հաստատվել հանցագործության դեպքը կամ անձի մասնակցությունը հանցագործությանը, կամ տվյալ առարկա ապաքրեականացվել է, այսինքն այլևս հանցագործություն չէ։
Զրուցում եմ մարդու իրավունքների հարցերով փորձագետ Արա Ղազարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ղազարյան, հանրային կարծիքի բոլոր ուսումնասիրություններում գրեթե արդարադատության մարմինները ամենակորումպացված են համարվում։ Ինչու է դա այդպես և ինչ վտանգներ ունի դա։ Արդարադատության մարմինացելու երևի առաջերթին նկատնեք դատարաններին։ Պետք է միշտ հաշվի առնել, որ որոշակի սուբյեկտիվ ընկալում կա դատարաններից, որովհետև մեզ թվով մարդիկ դատարաններում պարտվում են։ Այդ պարտվողները բնականաբար չեն ասի, որ մենք ունենք արդարացի անաչար դատարան, նրանք որպես կանոն բողոքում են, ուստի այդ կարծիքից որոշակի տոկոս պետք է հանել։ Իսկ իմ ընկալմամբ, որպես փաստաբան, այսօր մեծամասն մարդիկ բողոքում են դատականության երկար ժամկետներից, ոչ թե անարդար վճռներից, որոշումներից և այլևան։ Իսկ դրա վերաբերյալ պետք են համակարգային լուծումներ։ Վերջին դատական գործը, որ ես ունեցել եմ 2-3 օր առաջ, հաջորդ նիստը նշանակեց դատավորը դեկտեմբեր ամսին։ Եվ ասես դուք ինքներդ ընտրեք, թե ես երբ նշանակեմ, ես ուղղակի ազատ օր չունեմ։ Նույնիսկ կա այսպիսի լուր, որ դատավորներից ոմանք արձակուրդ են վերստում, որպեսզի արձակուրդին նստենու դատական ակտեր գրեն։ Պատկերացնում եք, ինչ ծանրաբեռնվածություն մեր դատական համակարգ ունի։ Շատ հնարավոր է, որ որոշ դեպքերում այդ ձգձգումները կապված են կոռուպցիոն ինչ-ինչ գործակների։ Հնարավոր է, ոչ ոք էլ չի երկում, որ դատարաններում կարող է լինել կոռուպցիա կամ կա կոռուպցիա, թեև իմ համոզմամբ դրանք էապես նվազում են, ամենատարբեր հանգամանքներից ելնելով, ընդհանուր առմամբ կոռուպցիայի կանխարգելման լուրջ մեխանիզմներ են արդեն 3-4 տարի մեր երկրում աշխատում, այդտեղ նաև բարեվարկության հետ կապված մեխանիզմները։ Ես կարող եմ ասել, որ եթե հայտնաբերվում է որևէ կոռուպցիոն դեպք, առաջերթին թվում է, թե դա կարող է սարսափելի ազդեցություն ունենալ, և մարդիկ մտածեն, որ եկեք էլ չգնանք դատարաններ, գուցե գնանք թավային հեղինակության մոտ։ Մարդիկ չեն վստահում այդ համակարգին, էլի գնում են դատարան, այսինքն թեկուզ կոռուպցիոն սկանդալներ դեպքից դեպք լինում են, թե վերջին անգամ ես արդեն չեմ հիշում, թե երբ է որևէ դատավոր դատապարտվել կոռուպցիա համար, այդուհանդերձ քաղաքական շրջանակներում շատ են այդ մասի խոսակցությունը, բայց միևնույնը մարդիկ էլի գնում են դատարան, այն աշխարհ որ դատարանները որքան դատավորների թիվը մեծացնում է, ոնց որ եվրոպական դատանում, որքան վճռների քանակը մեծանում է, այնքան ուղիղ համեմատական մեծանում է գործերի քանակը։ Եվ ստացվում է, որ դատարանը ինքը իր արդյունավետության տակ է արդեն ճկվում։ Հիմա այստեղ կամ համակարգային լուծումները սխալ են տրվում, կամ վստահությունը առնվազն դատարանների նկատմամբ չի նվազում։ Կոռուպցիայով զբաղվող դատավորների հայտնաբերում մենք ավելի քիչ ենք տեսնում, որովհետև նրանք չկան, թե նրանք կան, պարզապես բացահայտման մեխանիզմներ չկան։ Իմ կարծիքով քրեական հետապնդման մարմինները ունեն բավականին արդյունավետ և ավելի արդյունավետ գործիքներ հայտնաբերելու համար կոռուպցիոն դրսևորումները։ Ես տարբեր կարծիքներ եմ լսում, որ հիմա ավելի շատ է կոռուպցիան դատանում, ավելի քիչ է, ես չգիտեմ, դա մենք վիճակագրություն էլ չունենք, մենք միայն ունենք քաղաքական և կիսաքաղաքական մարմինների հայտարարությունները, որ կոռուպցիան տարածված է, բայց մենք կոնկրետ գործեր փաստը որ չունենք, դրա փոխարեն մենք ունենք կարգապահական վարույթներ, որ այսպես կոչված վեթինգ է իրականացվում կարգապահական վարույթների ներքո, թեև դրանք տարբեր հասկացություններ են, վեթինգը հիմնականում իրականացվում է, որպեսզի համակարգից դուրս գան վստահություն չվայելող դատավորները, իսկ կարգապահական վարույթի նպատակն է հասարակական վարքագծի ապահովումը։ Ամենաշատը մենք դրա մասն ենք, այսինքն այստեղ ամուկը ավելի շատ է, քան կոնկրետ թվերը, որպեսզի մենք հասկանանք, կոռուպցիա կա թե ոչ, եթե կա, որ չափ է կոռուպցիա։ Եվս մեկ մտահոգության մասին խոսենք, որն առնչվում է մարդու իրավունքների եվրոպական դատարաններում Հայաստանի պարտություններին, այսինքն օրինակ քաղաքասարակությունը նշում է, որ մենք պարտվում ենք հաճախ եվրոպական դատարանում եւ այդ դատավորների գործածխալների պատճառով վճարում է պետությունը և մասնավորաբար հարկ վճարող քաղաքացին։ Եվ այնուամենայնիվ այդ դատավորների նկատմամբ որևէ դուշ չի կիրառվում։ Սրա մասին ճիշտ մենք հաճախ չենք պարտվում եվրոպական դատարանում, պարտվում ենք ավելի քիչ, քան եվրոպական կոնվենցիայի անդամ պետությունների մեծ մասը։ Տարեկան մի քանի վճիռ է անդեմ Հայաստանի կայացվում։ Մինչդեռ կան 4 երկրներ, ասենք օրինակ Ուկրաինան, Թուրքիան, Ռումինիան, որոնք շատ հաճախ են պարտում, ավելին նույնիսկ երկրներ կա, որոնք առհամարական վերաբերմունք են ցավերին, բայց վճիռները չեն կատարում, ինչպես օրինակ Ադրբեջանը եւ Թուրքիան։ Հայաստանը այդ երկրների շարքում չի գտնվում։ Երկրորդ՝ վաղուց եկած ճշմարտությունն է, վաղուց նկատում առնվազն 2 տասնամյակ, որ դատավորներին չի կարելի ենթարկել պատասխանատվության,
իրենց կայացած որոշումների համար, որովհետև դատավորները որոշում կայացնում են փաստերի այն սեփական վերլուծությամբ, ես օրենքի իր սեփական իմացությամբ։ Իսկ եթե շահադիտական նպատակով է դատականակը, դրա վերաբերյալ կան քրեայիրավական մեխանիզմներ, բայց մեր մոտ, ինչպես գիտեք, ուղիղ հակառակն է արվում։ Կարգապական վարորդների մեծ մասը հենց հարուցվում են դատավորների որոշումների կապակցությամբ, որը անթույլատրելի է։ Դատական համակարգում ապօրինությունն արդարացնելու և կոռուպցիան քողարկելու համար միշտ հնարավոր է սողանցքներ գտնել օրենքում կամ սխալ իրավական մեկնաբանություն անել։ Սա հատկապես վտանգավոր է, որովհետև կարող է վատ դատական նախադեպ ստեղծել և ճանապարհ բացել հետագա անարդարությունների համար։ Մեր երկրում բոլորովին վերջերս ստեղծվել է առանձին հակակոռուպցիոն դատարան, որը պետք է քննի բացառապես միայն կոռուպցիոն գործերը։ Ակնկալվում է, որ այս դատարանը պետք է օժտված լինի բարձր պրոֆեսիոնալիզմով և կոմպետենտությամբ։ Հայաստանի նորաստեղծ հակակոռուպցիոն դատարանն արդեն քննում է մի քանի բարձրաստիճան պաշտոնյաների, այդ թվում նախկին գլխավոր դատախազի, քննչական կոմիտեի նախագահի և Երևանի քաղաքապետի հետ առնչվող գործերը։ Հակակոռուպցիոն դատարանը ստեղծվել է 2019-2022 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության ընդունմամբ։ Մասնագիտացված դատարան, որը ունի առաջացյալի դատարան, որը մեր դատարանն է, հիմա արդեն իսկ ունենք վերաքննիչ հակակոռուպցիոն դատարան, ինչպես նաև ունենք վճռաբեկ դատարանում հակակոռուպցիոն պալատ։ Դատարանի կազմը բաղկացած է քաղաքացիական և քրեական գործերով մասնագիտացված դատավորներից, նրանցից 5-ը զբաղվում է քաղաքացիական, 10-ը քրեական գործերով։ Դատավորների ընտրությունը կայանում է դատական օրենսգրքով սահմանված կարգով, բանավոր և գրավորի փուլից, որը որ հաղթարելուց հետո բարձրագույն դատական խորհրդում կայանում է հարցազրույցի փուլը։ Իրավունքների պաշտպանության առանցահմանների կազմակերպությունը դատավորների բարևարկության ստուգման առնչությամբ մշտադիտարկում է իրականացրել, արդյունքները մտահոգիչ են։ Ցավոք սրտի ոչ բոլոր դեպքերում է, որ նշանակված դատավորները և առաջին և վերաքնիչ և վճռաբեկ աճանում ունեցել են այդ դրական գնահատումները։ Եղել են դեպքեր, երբ որ նույնիսկ բացական է եղել կամ դրական վերապահումով չկա այն վստահությունը, որը որ պետք է լիներ, և վստահել նաև այդ պրոցեսներին լիարժեքորեն, որ դատարանը, որը ստեղծվել է, կամ դատավորների խումբը, որոնք պիտի այդ նպատակին օգնեն հասնել, ունենալով իրենք արդեն իրենց մասով կամ ընտանիքի անդամների գույքի եկամուտների մասով որոշակի մտահոգություններ, այստեղ մենք որոշակի խնդիրներ տեսնում ենք։ Ի պատասխան այս մտահոգությունների հակակոռուպցիոն դատարանի նախագահը վստահեցնում է հանրությանը. դատավորների բարևարկությունը գնահատում են ոչ միայն ազգային, այլև միջազգային փորձագետները։ Հայաստանի Հանրապետությունում բարեփոխումների, փոփոխությունների ընթացքում պրոցեսում շատ, այսպես ասած, մոդայիկ է դարձել ներգրավել փորձագետներ, միջազգային փորձագետներ մասնավորապես, բայց եթե վերջնական որոշում կայացնողները շրջանցում են այդ բոլոր տրված եզրակացությունները, կարծիքները, խորհուրդները, մեծ հաշվով տարբերություն չկա, կլինի տեղացի փորձագետ, թե միջազգային X հայտնության փորձագետը, որի վերհանած խնդիրները տեղ չեն գտնելու վերջնական որոշումները։ Հակակոռուպցիոն դատարանը քննում է նաև կոռուպցիոն այն գործերը, որոնք հարուցվել են մինչև այս դատարանի ստեղծումը, բայց չեն հասել դատաքննության փուլ։ Վկաներ ունենք, դժողներ ունենք, որոնց որ ուղակի մի քանի տասնյակի են հասնում, որոնց որ քննությունը ֆիզիկապես անհնար է կարճ ժամանակում իրականացնել։ Քրեական գործերից շուրջ 6 տասնյակ արդեն ավարտվել են, կարծում ենք մինչև տարվա վերջ էլի որոշակի ծավալ կունենան գործերի ավարտի։ Ապօրինի գույքի բռնագրավման գործերով նախագահող դատավոր Կարապետ Բադալյանն ասում է, որ այս պահին ծանրաբեռ նվազ չեն։ Սպասում են ապօրինի գույքի վերաբերյալ դատախազության ուսումնասիրությունների ավարտին։ Ուսումնասիրությունները դատախազության համապատասխան վարչությունը դեռ ընթացքում է, շատ ուսումնասիրություններ դեռևս չեն դարձել հայցադիմումներ, դատարան չեն ներկայացվել այսօրվա դրությամբ։ 40-ից ավելի քաղաքացիական գործեր կան, ապօրին ծագում են գույքի բռնագանձման պահանջներով։ Հույս ունենալ, որ միայն հակակոռուպցիոն դատարանը ինքը իրենով կարող է այդ արդյունքին հասնել, կարծում եմ
այդքան էլ ճիշտ մոտեցում չի լինի, ինչու, որովհետև նույն ջանասիրությունը պետք է ցուցաբերվի նաև այլ մարմինների կողմից, հա, մասնավորապես քննիչներ, դատախազներ, ում պատրաստած աշխատանքը գործը պիտի հասնի դատարան, որպեսզի մենք վերջնարդյունքը հանգուցալուցված որպես այդպեսին տեսնենք։ Դատավոր Բադալյանը մարտահրավեր է համարում այն, որ հակակոռուպցիոն դատարանում քննվող գրեթե բոլոր գործերը հանրային ուշադրության կենտրոնում են։ Հասմիկ Հարությունյանը հանրային հաշվետվողականության տեսակետից դրական է գնահատում։ Ասում է, մասնագիտացված այս դատարանը պետք է ցուցաբերի կամք և բարձր մասնագիտական որակներ, որպեսի հանրությունը հերթական ձախողումից չհիասթափվի։ Որ լավ կլինա մնա այս համակարգում աշխատի և ինքը կունենա առաջխաղացում մասնագիտական կամ պաշտոնյական, և ինքը ավելի լավ ինքնա իրացվի և իր արժեքը ավելի լավ կիմանա, քան թե ինքը կաշարկվեր, բայց դրա համար բնականորեն պետք է հիմնարկում է լինի հարթարությունը հաստատությունում, որ նա հովանավորություն չլինի, չլինի ասենք հավորսանիկական հարաբերություններ, ամբողջը բարևարկության էլեմենտներ են տարերը, որոնք բավականին լավ ամրագրված են հանրային ծառայության մասին մեր օրենքում, և Հայաստանում հիմա դրական տեղաշարժեր կան բարևարկության կամ կանխարգելման այս մեխանիզմները ստեղծելու ուղղությամբ, որոնց նպատակն է կրկին ոչ թե մարդու հետևից ընկնել, բռնել, հեռացնել, ինչպես քրեական մեխանիզմները կամ ինչպես դատավորների նկատմամբ կարգապահական մեխանիզմները, այլ հասարակական վարքագիծ դաստիարակելը կամ այնպես անել, որ այդ անձը հանրային ծառայողը իր վերաբերմունքը իր ծառայության նկատմամբ փոխի և սկսի մտածել արժե համակարգերով, այլ ոչ թե վախենալով գումար վերցնի, որտեղ ստիպված է վերցնել, որտեղ տեսնում որ կողքը բոլորը վերցնում են։ Մենք շատ մարդկանց ենք հյուրընկալել այս տաղավարում, որոնք այն կարծիքին են եղել, որ պատիժը թերևս միակ արդյունավետ տարբերակն է կոռուպցիայի դեմ, պայքարելիս կամ կանխարգելելիս, որովհետև այլ կերպ մինչև մարդուն չես պատժում, մինչև չես անձնապես կպչում մարդուն, նա չի պատկերացնում, որ կարելի է վարքագիծ փոխելով կամ չի ուզենա, ուղղակի չի ցանկանա իր վարքագիծը փոխի։ Ինչը կարող է ստիպել, խրախուսել։ Այդ մարդկանց պետք է ներկայացնեն նախ վիճակագրությունը, որսի համոզվեմ, որ քրեայողական մեխանիզմները, որոնք միայն պատիժ են առաջարկում, միևնույնն է, չեն նվազեցնում կոռուպցիոն դեպքերը, կոռուպցիոն հանցագործները։ Մենք ոնց պատտվում ենք կանխարգելման մեխանիզմները, որոնք բաղկացած են հիմնականում երեք կոմպոնենտներից, դա իրազեկումն է, դա շարունակական կրթությունն է, և դա օրենքի կիրառումն է, կարգապահական կլինի, թե վարչական վարկներով կլինի, թե ծառայողական քննություն կլինի, այս բոլորը հորիզոնական ազդեցություն են ունենում, և նորմերը զուտ իրենց գոյությամբ արդեն սկսում են աշխատել, այսինքն անպայման չէ, որ մարդ իր վարկագիծը փոխի վատ արար կատարելով, պատժելով, պատժվելով, այլ երբ որ տեսնում են, որ հաստատության ներսում խրախուսվում է լավ աշխատանքը, դա անմիջապես հորիզոնական ազդեցություն ունի։ Տեսնում եք իրական բոլոր նահավորությունները, որ իդեալական կաշխատի այս բոլոր մեխանիզմները մեր հանրության մեջ, մեր մարդկանց մոտ սրանք կաշխատեն։ Իդեալական, ինչպես գիտենք, ոչինչ չկա, բայց ես տեսնում եմ արդեն նախադրյալներ, և վերջին երկու տարում հաճախ եմ շփվել հանրային ծառայողների, մասնապես քաղ ծառայողների հետ, դասընթացներով, բարևարկության, և պետք է ասեմ, որ քաղ ծառայության այդ շերտը մեր մոտ կայացել է, մենք ունենք շատ բարևարկ, պատասխանատու, հայրենասեր և մասնագետ, և այլ և այլն կարող եմ էլի, և սրտացավ քաղ ծառայողներ, որոնք աշխատանքի չեն գալի միայն գումար վաստակելու, այլ մտածում են մեր երկրի մասին, դա ինձ բարևարկությունն է, դա ինձ ոգևորում է, դա ինձ հիմք է տալիս կարծելու, որ նույնիսկ եթե մարդ սխալվում է իր աշխատանքի տեղում, պետք չէ շտապել և նրան պատժել, հայտնի համաչափության սկզբունքի իման վրա պետք է նրան նորից տալ հնարավորություն։ Ես կրկին չեմ հերքում, չեմ մերժում որպես մեր ավանդական քրեայիրավական մեխանիզմ, ես ինքս քրեական գործերով փաստաբան եմ և ունեմ և ունեցել եմ կաշարկ տալու կամ կաշարկ վերցնելու գործեր, բայց ես կարծում եմ, որ մեր երկրում որևէ մեխանիզմ արդյունավետ աշխատելու և արդեն առաջին ծիլերը տալու համար 3-4 տարի է պետք, որևէ համակարգում, իմ անձնական դիտարկումներն եմ ասում, եթե որևէ համակարգ վերստուն ենք և հետևողականորեն սիստեմատիկ կիրառում ենք կոնկրետ խմբի նկատմամբ, 3-4 տարի հետո մեր փոքրիկ երկրում տվյալ համակարգում ենք առաջին ծիլերը տեսնում։
Շնորհակալություն։ Խնդրեմ։ Կոռուպցիան կանխարգելելու համար երկրները ստեղծում են մեխանիզմներ դատարանների անկախությունն ամրապնդելու համար։ Հատուկ ուշադրություն են դարձնում դատաիրավական կրթության ու վերապատրաստման ծրագրերին, դատավորների մասնագիտական վարքականոններին, եւ իհարկե ուժեղացնում են հանրային վերահսկողությունը, հատկապես քաղաքասարակության եւ իրավաբան մասնագետների զգոնությունը։ Հաջողություն։